Ողջույն, մենք կրկին հանդիպել ենք ավտոդրայվի եթերում և անչափ ուրախ ենք, որ բաց չեք թողնում մեր հանդիպումները։ Մենք այսօր վերջին անգամ կանդրադառնանք այս Edge 2018 Jeep Trial մրցությանը, այնպես որ հարմար տեղավորվեք, քանի որ ձեզ սպասում են լարված ու բովանդակալից իրադարձություններ։ Բայց մինչ կանցնենք մրցողու վրա տեղի ունեցող իրադարձություններին, շնորհակալություն հայտնենք 4x4 օֆրոդակումբին այս տոնը կազմակերպելու համար։ Ավելորդ չեմ համարում առանձնացնել մի քանի ընկերությունների, անիվների աշխար, ապակիների աշխար, Eneos ավտոյուղեր, արզնի թռչնաբուծական, Sim Group։ Հենց այս ընկերությունների ջանքերով կայացավ այս Edge 2018-ը, որն այժմ իր շուրջն է համախմբել հայ ավտոսիրողներին։ Իսկ Multigroup կոնցերնը, իդեմս պարոն Ծառուկյանի, չէր կարող անմասն մնալ այս իրադարձությունից։ Հենց նա է սահմանել հատուկ մրցանակը, որը նախատեսված է բոլոր դասերում հաղթական տեղ զբաղեցնողների համար։ Այսօր մեր ուշադրության կենտրոնում է հայտնվել այս Edge 2018 Jeep Trial մրցության 3-րդ մրցուղին։ Մեկնակետի մոտ է 7 համարի անձնակազմը, Արմեն Ղազարյան և Էդգար Մայլյան։ Այս անձնակազմը հաջողությամբ է անցնում խոչընդոտները, նրանց չի կանգնեցնում նույնիսկ խորը ցեխափոսը։ Հաջորդը Տիգրան Թորոսյան, Արամ Վարդանյան զույգն է, համար 13։ Տիգրանի ամենագնացը դանդաղ, բայց հաստատ տուն քայլերով հաղթահարում է ցեղի հաստ շերտը։ Նա կանգ չի առնում ոչ մի խոչընդոտի առաջ։ Հաջորդ անձնակազմը մեկնակետի մոտ, 8 համարով հանդես են գալիս Ռամո Մարտիրոսյանն ու Մարտին Մկրտչյանը։ Ռամո Մարտիրոսյանի ղեկավարած անձնակազմը անցնում է հերթական խոչընդոտը։ Կամոն բախվում է անանցանելի արգելքի։ Տեսնենք ինչ լուծում կգտնեն անձնակազմի անդամները։ Ավոք Կամոն ստիպված է դիմել կողմնակի օգնության։ Ցավոք Կամոն ավարտում է մրցելույթը միայն կողմնակի օգնությամբ։ Դավիթ Մովսիսյանի անցումը տպավորիչ է, սակայն ցեխափոսը նրան ևս տհաճություններ է պատճառում։ Դավիթ Մարտիրոսյանը այս անգամ էլ օգնության է հասնում Դավիթ Մովսիսյանին։
Ստեփան Ստեփանյանի ղեկավարած անձնակազմն է մոտենում ցեղափոսին։ Նա փոքրինչ երկարացնում է ճանապարհը, բայց դրա փոխարեն ընթանում է առանց կանգառների։ Կեցեք։ Հաջորդ մեկնարկը, Սուզուկի Ջիմնի, Գրիգոլ Մշվենյարիձե և Շոթա Մաչարաշվիլի։ Գրիգոլի Ջիմնին իր թեթևության ու ճկունության շնորհիվ կարողանում է առանց կանգառի հաղթահարել ցեղափոսը։ Հերթական մեկնարկը և մրցուղի են դուրս գալիս Գևորգ Սարդարյանն ու Վահե Պակունցը։ Գևորգ Սարդարյանի վրանգլերի համար այս արգելքը չեմ կարծում լուրջ խոչընդոտ է։ Գևորգը հաղթահարում է արգելքը առանց կանգառի։ Մեկնակետի մոտ է Արթուր Թևանյան, Հայկ Առաքելյան զույգը։ Տեսնենք ինչպես են հանդես գալիս նրանք այս մրցու վրա։ Սկիզբը խոստումնալից է։ Արթուրի հերթն է հաղթահարելու արգելքը։ Փոքրիկ կանգար։ Ահա ինչի կարող է հանգեցնել այս կանգարը։ Արթուրը կորցնում է թափը և ստիպված է ժամանակ կորցնել ճոպանակի օգնությանը դիմելու համար, իսկ ճոպանակը քիչ է մնում արմատախիլանի ծառը։ Եվս մեկ փորձ։
Այս անգամ Խարիսկի դերը կատարում Դավիթի դրակոնը։ Ափսոս, Արթուրն ու Հայկը ստիպված դիմում են կողմնակի օգնության։ Գերմազյան և Հովանես Պողոսյան, Լադա Նիվա տուրբինացված շարժիչով։ Լյուդվիգ Գերմազյանը թափավազք է կատարում։ Նա մեկ շնչով անցնում է ողջ արգելքը։ Առաջ դեպի հաջորդ խոչընդոտը։ Մեր ջավախցի հայրենակիցները ևս ընտրում են ցեխափոսը շրջանցելու մարտավարությունը։ Ներսես Մանանյան, Արտակ Գրիգորյան զույգն է մեկնարկում։ Մարզական բախտը կարծես երես է թեքել Ներսես Մանանյանից, նրանք ստիպված են դիմել ճոպանակի օգնությանը։ Բայց վերջո նրանց ամենագնացը ցեխից ուղակից փորձում է դուրս քաշել դրակոնը։ Միայն դրակոնի ջանքերը բավական չեն այդ ծանր գործն իրականացնելու համար։ Նրան է միանում Արմեն Ջանվելյանի Մինոտավրոսը։
Արմեն Ջանվելյանը մեկնարկից հետո այնքան է շտապում, որ Մինոտավրոսը ցլի նման ցատկոտում է ինչպես ռոդեոյի ժամանակ։ Անդրեյ Վերմիշյանը թափավազքով մտնում է ցեխափոսը։ Իներցիայի շնորհիվ նա կարողանում է հաղթահարել ցեխի արգելքն ու շարժվել առաջ։ Զվիատ Վալիշվիլին և Նիկա Գուչուան չեն կարողանում մեկ շնչով հաղթահարել արգելքը։ Այստեղ նրանք բավական ժամանակ են կորցնում։ Հաջորդ դարպասները նրանց տրվում են առանց մեծ դժվարության։ Դավիթ Մարտիրոսյանը մոտենում է ցեխափոսին։ Սա շատ պատասխանատու պահ է։ Փոքրիկ ծխալը կարող է ճակատագրական լինել։ Ա, ինչպիսի ծուղակներ է պարունակում յուրաքանչյուր արգելք։ Դրակոնի կապոտը գրեթե ամբողջովին անցնում է ջրի տակ։
Այսքանի հետ մեկտեղ, եթե ամենագնացի շարժիչը հանգչի, Դավիթի համար չափազանց դժվար կլինի նորից գործարկել այն։ Իսկ շնորկելը, որն ապահովում է շարժիչի շնչառությունը, քիչ է մնում սուզվի ջրի մեջ։ Դա կլինի լիակատար ֆիասկո։ Տեսնենք ինչ լուծում կգտնի Էդուարդը։ Իհարկե ճոպանակ։ Ավոք ամենագնացը հիմնավորապես թաղվել է, թեև այն սանտիմետր առ սանտիմետր շարժվում է առաջ, բայց դրա հետ մեկտեղ ամենագնացն ավելի է սուզվում։ Իվերջո շարժիչը հանգչում է, և Դավիթը ստիպված է դիմել կողմնակի օգնության։ Այսքանով ավարտվում են Ice Age 2018 Jeep Trial մրցության մրցելույթները, բայց մինչ կամփոփենք արդյունքները, տեսնենք, թե ինչպես է կազմակերպվել Ice Age-ը։ Արդեն երկրորդ անգամն է Ծաղկաձորում կազմակերպում ենք Ice Age ավտոմրցարշավը, առաջին անգամ կազմակերպել էին 2016 թվականին, այն ժամանակ Jeep Trophy Sprint տիպի մրցաձև էին կազմակերպել, այս անգամ Jeep Trial կազմակերպեցին։ Այս միջոցառումը կազմակերպել է 4 անգամ 4 off-road ակումբը, ակումբի անդամների ուժերով, ունենք աջակիցներ Ծաղկաձորի քաղաքապետարան աջակցեց տարածք, ոստիկանություն, Հրազդանի քաղաքապետարանը, մուլտիգրուպ կոնցերնը մեր հաղթողներին հատուկ մրցանակներ է սահմանել։ Միջոցառմանը մասնակցում էին շուրջ 25 մրցարշավորդ մեքենաներ երկու երկրներից, Հայաստանից և Վրաստանից, որոնք մրցեցին 3 մրցակցային դասերում։ Բոլորը գոհ են, հիմա պատրաստվում ենք մրցանակաբաշխության այս գեղեցիկ դահլիճում, մրցանակաբաշխությունը կանենք և հյուրերին շնորհակալություն կհայտնենք, բարի ճանապարհ կմաղթենք և կվերջանա այս Edge 2018 միջազգային Jeep Trial Tipi բաց մրցարշավը։ Այսօր տեղի ունեցավ այս Edge 2018-ը, որի մասնակցում էին Հայաստանից և Վրաստանից, ինչպես արդեն տեսակ մրցաշավը ավարտեց, բավականին թեժ էր, հետաքրքիր էր, մասնակցեցին Հայաստանից և Վրաստանից, մրցանակը շնորհել է Multigroup կոնցերնը, կոնցերնի նախագահ պարոն Ծառուկյանը, իդեպ շնորհակալություն ենք հայտնում պարոն Ծառուկյանին մեզ աջակցելու համար, մրցանակը հետևյալն է, հաղթողներին շնորհել 3 օրյա հանգիստ Multirest House-ում, կապ չունի որ դասերում են մասնակցել մրցաշավորդները, այնպես որ շնորհակալություն կազմակերպիչներին, շնորհակալություն պարոն Ծառուկյանին եւս մեկ անգամ, որ մեր կողքին է։ Վերջապես Այս Edge 2018 Modify DAS, երրորդ տեղ, Արսեն Կարապետյան և Վահան Հակոբյան։ Երկրորդ տեղ, Տիգրան Թորոսյան և Արամ Վարդանյան։ Առաջին տեղ, Արմեն Ղազարյան և Էդգար Մայլյան։ Մեր հիմնական միջոցառումների գլխավոր հովանավորի կողմից բոլոր հաղթողները ստանում են հատուկ ուղեկից Multirest հանգստյան տուն 3 օրով 2 հոգու համար։ Promodify DAS, երկրորդ տեղ Գևորգ Սարդարյան և Վահե Բակունց, առաջին տեղ Անդրեյ Վերմիշյան և Սամվել Վարդանյան։ Proto DAS. Немножко трудновато называть второе или первое место, потому что тут победила дружба. Դավիթ Չելիցը, Դավիթ Մարտիրոսյան, Էդուարդ Գարմաջյան։ Հավացի։ Նա պերո, ես ես սրազ դրե կամանդը, ես մի տակ խածից է նազիվայց։ Դա, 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 դրե կամանդի բրածտի։ Մի եշինի սրազու, դվայիք կամանդ նագրածից էտ են պուծովքը։ Դե ինչ, այսքանով ավարտվեց այս Edge խորագիրը կրող արդեն ավանդական դարձած մրցությունը, բայց դեռ մեկ անակնկալ էլ կա։ Ուրեմն, հատուկ մրցանակ ունեք Արտմու Տոմայի դաշտաբուծական ֆաբրիկայից։ Հատուկ մրցանակ։ Ուտ կարանոց ակրով։ Հաստատ հավա, աշկից ակրորը։
Հենց այս ուրախ նոտայով ավարտենք մեր թողարկումը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։ Հիշեցնեմ միայն, որ եթե բաց եք թողել մեր հաղորդումներից որևէ մեկը, կարող եք դիտել այն մեր պաշտոնական կայքում www.autodrive.am հասցեով։ Միացեք մեզ նաև Facebook-ում, փնտրելով Autodrive Edge-ը։ Կհանդիպենք։